Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած ռեփեր Սուպեր Սաքոն ամիսներ առաջ հայտնել էր իր նշանադրության մասին։ Իսկ վերջերս հայտնեց բաժանման մասին, ինչն էլ հաստատեց նախկին սիրելին Գոհարը։ Այս շրջանում Գոհարը ևս բնակվում է Միացյալ Նահանգներում, իսկ հետևորդները հետաքրքրվել են։ Արդյոք նա Ամերիկայի Միացյալ Նահանգներում է Սուպեր Սաքոյի հետ հարաբերությունները վերականգնելու համար։ Այս հարցին վերջնական պատասխան եմ և հույս ունեմ, վերջ կդնեմ նմանատիպ հարցերին։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ գալ պլանավորել եմ դեռևս 2 տարի առաջ։ Վերցրել հարցազրույցիս օրը, իսկ վիզան ստացել եմ մայիսի 31-ին։ Սարկիսի հետ ծանոթացել եմ հունիսի 17-ին և նա որևէ կապ չունի Ամերիկայի Միացյալ Նահանգներ գալուս հետ։ Հույս ունեմ, այլևս ինձ չեք գրի, որ այնքան թույլ եմ եղել, որ տղամարդը պետք է զբաղվել իմ թղթաբանությամբ և կացությամբ, պատասխանել է Գոհարը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։